66 A Զորավար Անդրանիկի 101 Ներսյան Նրբանսկի 10-րդ եւ Գուգարք գյուղի 6-րդ շենքի տանիքների հիմնանորոգման համար հատկացնել 34 միլիոն 500 հազար դրամ, որը հատկացվել է։ Շնորհակալություն։ Ես ցանկանում որ իմ երկրի առևտրի եւ տնտեսական զարգացման նախարարությունը երկրի տնտեսությունը զարգացմանը նպաստող օրենքներ ներկայացնի եւ ոչ թե խոչընդոտող օրենքներ։ Վերջին 10 տարիների ընթացքում կայացնելի փոխարեն աշճանաբար քայքայել են քաղաքական դաշտը։ Կուսակցությունները չեն կայացել։ Շինցու կուսակցություններ, շինցու կոալիցիա, ազդական ճշտամանքի հիման վրա ստեղծված ընդդիմություն, ուր մնաց առողջ քաղաքական դաշտը։ Գրնագիրը գրված է, որոնք չեն հարկվում սահմանի վրա եւ մի հատ մեծ ցանկ է։ Հա եթե լրագրողները եւ ընդհանրապես բոլորը կարդան, գրված է առաջի տողը, մենակ 13-րդ կետ, 12-րդ կետը։ Գրված է մի կետ եւ գրված է բացառությամբ։ Այդ բացառությունից հետո գնում է մի 700 տեսակի ապրանքատեսակ։ Այսինքն դրանք արդեն հարկողներն են, չխափեք այս ցանկին։ Հիմա մրցույթը հայտարարվել է։ Մրցույթից դուրս են մնացել Երևանյան խճուղի 66A շենքը եւ Ներսյան Նրբանսկի 10-րդ շենքը։ Ընդ որում այս խնդիրը առաջացել է հիմնականում Երևանյան խճուղի 66A շենքի պրոբլեմը լուծելու համար, որը պատճառ դարձավ ուսումնասիրություններ կատարել թաղամասում եւ մնացած շենքերը նույնպես ընդգրկեցին։ ...2002 թվականից գոյացել է շուրջ 500 հազար դոլարին համարժեք աշխատավարձի պարտք։ 150 աշխատողներ ունեն դատարանի բջիջներ, որպիսի վերականգնվի աշխատավարձի պարտքը, սակայն կատարողներ չկան, չի կատարվում այդպես էլ։ Այն պատճառաբանությունները, որ քիմիական համալիրը պետք է նախքին հնարավորություններով եւ ամբողջապես աշխատի եւ չի կարող աշխատել առանձին արտադրամասերով, մասնագետների կարծիքով դա իրականությանը չի համապատասխանում։ Եվ Հերմինե Նախդայանը շատ ճիշտ նկատեց հանձնաժողովի նիստի ժամանակ, օրենքը գրված է հունվարի 1-ից էուժի մեջ մտնում հանրապետության վարչապետը ստորագրում է հունվարի 12-ին։ Այսինքն սա ես չեմ հասկանում, ազգային ժողովում մենք քննարկում ենք օրենքներ, քննարկում ենք փաստաթուղթ, որը ոչ մի իրավական տեսանկյունից որևէ հիմնավորում չունի։ Ես չեմ ուզում ասել գրագիտության տեսանկյունից, որովհետև անհարմար եմ ես գնում ազգային ժողովի ամբյունից նմանատիպ արտահայտություններ անել։ Պարզապես գոնե պաշտպան վիճակի պետք է վերև, եթե ունեմ նաև ազգային ժողովի նախագահին։ Հարկավոր է պաշտպանել, կարելի է հետ տալ այս փաստաթուղթը, գնալ ամեն ինչ կարգավորել, նույնիսկ հարգել հիմնական զեկուցողին, որը ընդունել է առաջարկությունը, որ այս օրենսդրական նախաձեռնությունը վերջին կետը ոչ թե մտնում է ուժի մեջ հունվարի 1-ից, այլ ուժի մեջ է մտնում հրապարակումից 10 օր հետո։ Այս գումարով 34 միլիոն 500 հազար դրամով ես պատրաստ եմ այսօր իմ ուժերով այն աշինարական կազմակերպությունների, որոնց հետ ես կարող եմ բանակցություններ վարել, այս գումարը լիիրավ բավարարում է այս տանիքները վերանորոգելու համար։ Եվ ես արդեն ունեմ ինֆորմացիա, որ գումարների սղության պատճառով այդ երկու շենքը դուրս են մնացել։ Եվ դուրս են մնացել այն շենքերը, որոնք ամենակարևորն են և որոնց բնակիչները ի վիճակի չեն այս շենքում բնակվելու։ Ժողովրդին խնդրում եմ, որ լսեն բոլոր պրոտոխոսներին, լսեն բոլոր քաղաքական ուժերին, համապատեն խոսքը եւ գործը, օգտվեն բոլոր բաժանված բնամթերքներից, բայց արդյունքում իրենք կառուցեն իրենց խորհրդարանը։ Եվ ես պարզապես որպես Լոռվա մարզից ընտրված պատգամավորի պարտավոր եմ մի քանի ճշտումներ կատարելու եւ պարզապես ցանկություն ունեմ հայտնել, որ այս ամբիոնը, եթե մեծ հնարավորություն է տրամադրված այս բարձր ամբիոնից հայտարարություններ անելու, չպետք է լինի անձերին վիրավորելու, չպետք է լինի դատավճիռ կարդալու, այդ խնդիրը լուծելու համար պետք է ծառայիսը։
Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, հարգելի կառավարության անդամներ, նախ շնորհավորում եմ կառավարության նոր նշանակված անդամներին, ցանկանում եմ բեղնավոր աշխատանք։ Անկեղծ ասած, այդքան մեծ տրամադրվածություն չունեմ քննադատելու եւ այլն, մի քանի նկատառումներ ունեմ, որովհետեւ արդեն 6 տարի մի փոքր ձանձրացել ենք, քննադատում ենք ու կողմ ենք քվեարկում, մի քիչ քանի տարի արդեն ձանձրացել ենք դրանից, ավելի լավ է ասենք նկատառումները, կանխատեսումները ինչ կարելի անել, եւ էական չեմ համարում այդքան էլ, թե այս բյուջեն քիչ է, շատ է։ 6 տարի ես բյուջեի քննարկումների եմ մասնակցում, նույն բյուջեն է բերվում, մի քիչ ես կողմ, մի քիչ այն կողմ, կամ ենթադրենք սրա կրկնակիներ բերված, կամ երրակին, կամ քառակին, եւ այդ կոճակները սխում ենք, կողմ ենք քվեարկում, ինչ պետք է դա։ Ես չեմ տեսնում այս երկրի ոչ 1 տարի հետո պայծառապագան, ոչ 5 տարի, ոչ 10 տարի հետո, որովհետև այս տարված տնտեսական քաղաքականությունը եւ ընդհանրապես տարված քաղաքականությունը սա չի ամկնում երկրի զարգացմանը, ինչ որ մենք ցանկանում ենք։ Եվ բյուջեն շատ ու քիչ անելով, այսօր վիճելով, այսօր ֆինանսների նախարարին անդադ երթումների տակնել, որ երթվի, որ կկատարես, մյուսը կանես, եւ ճարպկորեն ֆինանսների նախարարը խոստանում է այդ ամենը, դանով ոչինչ չենք հասնելու։ Համենայն դեպս ես ցանկանում եմ մի քանի նկատառումներ ասել, ընդ որում ուզում եմ նշել, որ այնպիսի երկրում, ինչպիսի մենք ենք, որ 8 տարվա մեջ, 9 տարվա մեջ արդեն 8 կառավարություն ենք փոխում, եւ պարզապես որևէ փոփոխության ժամանակ իհարկե եղել են շատ անցանկալի նաեւ փոփոխություններ, որը բոլորի ցանկությամբ չի եղել։ Համենայն դեպս զարմանալին նաեւ, որ այդ բոլոր կառավարությունները համարյա նույն տնտեսական դիսկն են տանում, նույն քաղաքականությունն են տանում, չկա մեկը, որի վրա վերցնի եւ կատարի արմատական փոփոխությունների հարմարցակ քայլը, որ ինչ որ փոփոխություն մտցնի։ Եվ ենթադրենք այսօր նախարարը նշանակում է, մինչեւ իր ներսին կադրային փոփոխությունը կատարում է, 1 տարի հետո նրան հանում են երկրորդին են նշանակում, մինչեւ նա հասցնում իր կադրային հարցերի լուծել, հաջորդին են վերում, ինչ պետք է անի այդ նախարարները, ես չեմ հասկանում պարզապես, եթե նրան չտրվի ինքնույնություն եւ ժամանակ։ Ընդհանրապես ռոբոտներ կառավարությունում կարող են լինել Ֆրանսիայի նման երկրներում, որը տնտեսյունի ժամացի նման աշխատում է, այնտեղ հանձնարարական կատարող մարդիկ են պետք։ Իսկ նման տիպի երկրում, մեր երկրում, այստեղ պետք են իդեոլոգներ, այստեղ պետք են հնարամիտ մարդիկ, որ կարողանան նորույթ մտցնեն, պետք են ինքնուրույն մարդիկ, իսկ մենք այդ ինքնությունը հնարավորություն չենք տալի կառավարությանը։ Եվ նորից եմ կրկնում, հարկավոր են համարձակ քայլեր, արմատական վերափոխումներ։ Խոսում ենք արդյունաբերության զարգացման մասին, ինչպիսի քայլեր են կատարվել արդյունաբերության և տնտեսության զարգացման հետ կապված։ Եղբայր, եթե 10 տարի անում ենք, չի արդարացնում, եկեք փոխենք ոճը։ Մարդիկ կան, որոնք ցանկություն ունեն օգնելու, եկեք նստենք, մտածենք, փոխենք այդ գիծը, վերջիվերջո չի արդարացնում։ Կարելի է վերադարձել մի քանի տարի առաջ, ես պարզապես այնտեղի մի որոշման վրա հիացած եմ, երբ որ տեսա դրա արդյունքը։ Նուբարակը մի հրամանագիր էր ստորագրել, որ մի անծայրացիչ տարածքում, ով որ 10 տարվա ընթացքում, ով որ կկառուցի գործարան և բիզնես ծրագրեր ներկայացնելու դեպքում, երբ որ ուսումնասիրում են, որ դա իրոք պիտանի է, 10 տարին հազատվում է հարկերից, 5 տարվա ընթացքում այդ ամբողջ տարածքը լսվել էր մինի գործարաններով, եւ տեսնեք, դա արդեն 10 տարին է լրանում էր, եւ պետությունը հաշվարկեր կատարի, դեպի համարյա բյուջեի 1/3-ը պետք է սնվեր այդտեղից։ Նման տիպի մի համարձակ քալ չի կատարվում այս երկրում այս 10 տարվա ընթացքում։ Խոսում ենք ներքին արտադրության զարգացման մասին, ինչպես արդյունավետ դարձնենք ներքին արտադրանքը, ինչ քայլեր ենք կատարել։ Կոմունիստների ժամանակ ես հիշում եմ, նորից մի քանի անգամ կրկնել եմ, որ եթե մի բան փոխում ենք, մի հեղափոխություն ենք կատարում, պետք չի ամենից ջնջել, լավերը հարկավոր է գողանալ, լավերը գուրգուրել, փայփայել, մենք ամենից փիվը ոտնատակ տային։ Այն ժամանակ հիշում եմ, Վանաձոր քաղաքում 10 հատ իմպորտնի կահույք էին ստանում Արտասամանյան, քաղաքումի քարտուղարի ստորագրությունում էին տալի, դե բնականաբար ներքին արտադրանքը պետք է սպառվեր։ Մենք մրցունակ չենք, մենք այսօր չենք կարող մտնել միջազգային շուկա, մենք չունենք այդ սարքավորումները, մենք ոչինչ չունենք, պարզապես տապալված արդյունաբերություն ունենք, եւ ուզում ենք ասենք մրցունակ եղի, մտի միջազգային շուկա եւ այլն։ Կան մի քանի անհատներ, հզոր անհատներ, որոնք կարողանում են, բայց այսօր դա ամբողջ արդյունաբերության զարգացման համար չի կարող չափանիշ հանդիսանալ։ Եվ այսօր, քանի որ մենք այսպիսին ենք, պետք է զարգ տանք ներքին արտադրության, ինչպես պետք է զարգ տանք, պետք է քաղաքականությունը մշակենք հարկային եւ մաքսային, որպեսզի այն արտադրանքը, որ արտադրում է Հայաստանի Հանրապետությունում, ինչ որ ձեւով կարողանանք կախել այդտեղի ներդրումը այստեղ, կամ հստակ, որովի բաքսանեն ճանապարհով են ներբուսում առավել եւս, կամ հստակ քաղաքականություն որոշենք, որ դանից կարողանան օգտվի բյուջեն։ Խոսում ենք տնտեսավարող սուբյեկտների շահերի պաշտպանության մասին։
10 տարվա մեջ խնդրում եմ ասեք մի քայլ, որ կատարենք այնպիսի քայլ, որը իշատ ընտեսավորող սուբյեկտի է եղել։ Արդար մրցակցության մասին ենք խոսում, ինչքան գնացել են կլաններն ենք շատացրել։ Կլանները, մոնոպոլիաները, մոնոպոլիզացիա են գնում։ Եվ դրանք բոլորը գրավում են ինչ որ մարդիկ, ինչ որ կույտ մարդիկ։ Դա հանկարծ մեկը փորձ կատարի, որ 5 տարի զբաղվող մի բիզնեսով զբաղվող, որը զբաղվել է, հանկարծ մեկը փորձ կատարի, որ մտնի այդ բիզնեսի մեջ։ Նու կոպիտ ասած ասում է հացից վրա աշկ էս գցել բան եւ այլն։ Ինչի՞ մասն է խոսքը։ Այսինքն այս բյուջեն այնքան էական չէ, թե մենք այսօր կողմ կքվիարկենք, դեմ կքվիարկենք, նորից կողմ ենք քվիարկելու, կքննադատենք եւ այլն։ Ես չեմ տեսնում ապագան, վաղը, մյուս օրը, 1 տարի հետո ինչ ենք անելու։ Եկեք դրա մասին մտածենք եւ կատարող այսօր զուտ հանձնարարական կատարող կառավարության անդամներ մեզ պետք չեն։ Այստեղ պետք են մարդիկ, որոնք ինքնուրույն ունեն եւ պետք է ինչ-որ առաջարկություններ անեն եւ իրենց գիծը առաջ տանեն։ Իզա պետք է տրվի։ Եթե ծրագիր չենք փոխում 10 տարվա մեջ եւ նույն քայլերն ենք կատարում, ինձ թվում է, որ այդ քայլերը արդեն դեպի հետադիմական են տանում, ոչ թե առաջընթաց են տանում։ Ինչևից է, ես մի քանի նկատառումներ ունեմ եւ մի իհարկե շատ կարեւոր հանգամանք եմ ուզում հաշվի առնել՝ բյուջեի ծնվող հիմնարկները։ Ես զարմանում եմ, ինչ կարիք կա բյուջեի ծնվող հիմնարկներ իտալական կահույքներ դնեն, ինչ-որ գերմանական կահույքներ դնեն, ասում եմ պրեստիժի հարց է։ Ամերիկացուց բուգը բռնած փող է խնդրում, ամերիկացին պետք է գա իրեն տեսի, թե ինչ պրեստիժի սենյակում է նստում, երբ որ նա մուրում է ամերիկացուց փող։ Ֆինլանդիայի բնակչությունը ֆինները Հայաստանից քիչ են, այսօր խոզ գնաց թվերը չշփվեց, 40 միլիարդ է Ֆինլանդիայի բյուջեն։ Երբ որ ֆինը պետք է գա նստի մեր մոտ, 400 հարյուրապատիկ ավել բյուջե ունի, պետք է նստի, որ ինքը նույն կահույքի շուրջն է նստեց։ Ինչ է խանգարում, որ համտեղական կահույքը գնենք, այդ բյուջետային բանկերին է վերաբերվում եւ ընդհանրապես բյուջեի ծնվող հիմնարկներին։ Համտեղական կահույքի արտադրությունը կարող ենք զարգացնել, այդ գումարները մեր բյուջեն կմտնի եւ այդ գումարները կխնայենք։ Մի հատ նայեք, ես խնդրում եմ, եթե պարզապես բամբասանք չհամարենք, թերթենք այդ աճերը, թե ինչքան գումարներ պետք է ծախսվեն դրանց վրա, որ այստեղ կարելի է արտադրել։ Մարդիկ արտասահմանից, մեր հայ վարպետներին, կայուկագործներին, խնդրելով այսօր տանում են Ռուսաստան արտասահման, այսօր տանում են որպեսզի աշխատացնեն այնտեղ, որտեղ շնորհքով ազգ են, մարդիկ շնորհքով վարպետներ ունենք մենք մեր ազգի մեջ, բայց չեն կարողանում օգտագործել, որովհետև պայմաններ չկա, թույլ չեն տալի պարզապես։ Հաջորդը, ես սեփականաշտուրման այդ առաջացած գումարներից այսօր պարզապես ինձ համար մի հետաքրքիր բան կա։ Ես ֆինանսների նախարարին ես ուզում եմ ասեմ, ինչի՞ եք մտածում մերժումներ գրում։ Բոլորին է գրել, որ ոնց որ ես տողում եք գրել, հարցը վերջնական կքննարկվի եւ կարգավորվի պետական ձեռնարկությունի եւ անավարտ շնարությունի օբյեկտների սեփականաշտուրից ստացվելու միջոցների օգտագործման ուղղությունը ճշտելուց հետո։ Հե մեկ մերժի ոչ մեկին, բոլորին էլ ես նույնը գրեք, էլի։ Մի հատ ասում եք 15 միլիարդ ակնկալիք ունեք, ես այդ ֆիքսել եմ այդ բառը։ Ես ձեզ խնդրեցի մի քանի անգամ, ասեցի, որ միջին աշխատավարձ ասեք, տեղեկանք ուղարկեցիք։ Երբ որ պետք է լինում 17,000-ը միջին աշխատավարձ, երբ որ պետք չի լինում 12,000-ը, այսօր որովհետև կրթության օրենքի հետ չի համընկնում, այսօր 12,000-ն ա ձեռք տալի։ Եթե հանկարծ մի հատ խոսակցություն լի, թե ինչքան ամեն հարաբերությամբ միջին աշխատավարձը, արդեն մենք կարող ենք 16-17,000-ի մասին խոսել այդ ժամանակ։ Իհարկե ես այդ տեղեկանքը հիմք ընդունում եմ, Համենայն դեպս առաջարկությունների հետ կապված ուզում եմ խոսել մի քանի ուղղությունների մասին։ Մենք տեսնում ենք, որ ամեն տարի փորձում ենք կամ սոցիալական ոլորտում, առողջապահության ոլորտում, կրթության ոլորտում քիչ-քիչ ինչ-որ բաներ ենք տալի, խաթերներն առնում ենք, տեսնում ենք չի արդարացնում։ Եկեք փորձենք մեկ ոլորտ ընտրենք ու կատարենք արմատական փոփոխություններ։ Մեկում արդյունքը տվեց, ոչինչ, այսօր կրթության ոլորտը կտրեք, առողջապահությունը չի եղանա, մյուս տարի գիտի որ իր հերթն է կամ 2 տարի հերթու։ Ընտրենք մի ոլորտ, քիչ-քիչ խափելով, ասում ենք, քիչ քեզ ենք տալի 5 միլիոն, 10 միլիոն քեզ ենք տալի, վերջում կամ կտանք կամ չենք տա, դա էական չի իհարկե, որովհետև արդեն սովորություն է դարձել, եւ ոչ մի արդյունքի չենք